Զբոսաշրջային սեզոնի ամենաթեժ ու հետաքրքիր գրավչությունը ոչ միայն հայաստանյան ու արցախյան ներքաղաքական կյանքի օրակարգն է, այլև գաստրոտուրիզմի զարգացումը։ Բարեկամներ, զրույցս հենց այդ մասին է։ Ոլորտի հայաստանյան առաջատարն է խոսում ռեստորանային բիզնեսի զարգացման հեռանկարի մասին։ Հայաստանը գաստրոնոմիկ զբոսաշրջության զարգացման մեծ ներուժ ունի։ Ռեստորանային բիզնեսի զարգացումն է նաև պայմանավորում ներգնա զբոսաշրջության աճը, ասում է Երեմյան Projects ընկերության տնօրեն Դավիթ Երեմյանը։ Օտարազգի եւ հայ հյուրերին սիրված, ապա նաեւ հաճախ այցելվող երկիր ներկայանալու հարցում Դավիթ Երեմյանը ռեստորանային բիզնեսում հաջողելու սեփական փորձն է մատնանշում եւ տարիների համառ աշխատանքը։ Գնահատելով հայաստանյան առաջատար ռեստորատորի ձեռքբերումները, Արցախի իշխանությունները ամիսները, ինչ ձեռնարկել են ռեստորանային բիզնեսում հաջողելու փորձը գործնականորեն կիրառել Ստեփանակերտում։ Երեմյան Projects ընկերությունը Արցախում ռեստորանային բիզնեսին վերաբերող խնդիրներն ու ոլորտային զարգացման հեռանկարային հարցերը դիտարկում է գործնական համագործակցությամբ, ոլորտի Ստեփանակերտյան պատասխանատուների աշխատանքային այցով ու գործին տեղում ծանոթանալու փորձով։ Երեմյան Projects-ի հաջողած Պանդոկ Երևան, Լավա, Շերեփ ռեստորանների ցանցում։ Երեմյան Projects-ը ռեստորանային բիզնեսի ու գաստրոտուրիզմի զարգացման գործունեություն Հայաստանում ծավալում է 2006 թվականից, ներկայացնելով խոհարարական ստեղծագործական ու նորարար մոտեցումներ։ Երևանի Արցախ փողոցում գտնվող 2017-ից գործող գործարանի մասին, որտեղից էլի դեպ պահածոները, պոլոֆաբրիկատները եւ վերամշակված մսամթերքը մատակարարվում է ընկերության ռեստորաններին, ռեստորատորը մեծ հպարտությամբ է պատմում, մատնանշելով ընկերության կորպորատիվ սոցիալական պատասխանատվության փաստը։ Հայաստանում երեմյանցիները առաջիներից են իրականացնում գյուղի արտադրողի եւ տեղական բիզնեսի փոխշահավետ համագործակցության ծրագիր։ Արագածոտնի մարզի Ավանգյուղում գործարկելով գյուղատնտեսական արտադրանքի մթերման կետ շուկայական գներով։ Դաշտից դեպի սեղան կոնցեպտը նաև պարենային անվտանգության, գյուղական բնակավայրերի զարգացման եւ նոր աշխատատեղերի ստեղծման հարցեր են գլուցում, ասում է Դավիթ Երեմյանը։ Օրը 3000-ից ավելի հաճախորդի սպասարկում, ավելի քան 150 ուտեստի առաջարկ հայկական խոհանոցի ներկայացմամբ։ Բարձրակարգ սպասարկման համար պատասխանատու է շուրջ 300 աշխատող։ Դավիթ Երեմյանը տարիների փորձով է հասել երազանքի հասցեն։ Դա աշխատանքն է, սա նաև ընկերության կարգախոսներից է։ Խորովածի մեկ կրպակից եւ հաջողած ռեստորանային ցանցերի գործարկման մոդելը շատ իրական է, ասում է ռեստորատորը։ Երևանն այսօր ունի համուհոտ ռեստորանային ավանդույթների պատմություն, որով հետև երեմյանցիների հյուրասիրության լեգենդը իրական է եւ որակի նշան է։ Մարդես, պարոն Երեմյան, ուրախ եմ, որ կայանում է մեր համագործակցությունը եւ այս համագործակցության շրջանակներում իհարկե մենք պիտի խոսենք առավել գլոբալ համագործակցության մասին։ Երեմյան Projects ընկերությունը Արցախի իշխանությունների կողքին է համագործակցության ծրագրով եւ այդ առաջարկը համագործակցության ինչ է ձեզ համար։ Արցախի հետ համագործակցելը դա մեր համար մեծ պատիվ էր, ստացանք հրավեր, խումբ կազմեցինք եւ գնացինք Արցախ։ Ես պարբերաբար լինում եմ Արցախում տարին մեկ կամ երկու անգամ, ես նկատել եի, որ Արցախում մեր ոլորտի հետ կապված խնդիրներ կան։ Այդ առումով ինչ որ չափով տիրապետում էի, ինչի հետ է կապված խնդիրները։ Գնացինք, հանդիպեցինք Արցախի ներկայացուցիչների հետ, ռեստորանային ոլորտի ներկայացուցիչների հետ, հետո հանդիպեցինք նախագահի եւ կառավարության ներկայացուցիչների հետ։ Մենք մեր տեսակետը հնչեցրեցինք, ոնց կարելի է աշխատել այդ ուղղության վրա, որպեսզի կարողանանք զարգացնել Արցախում ռեստորանային ոլորտը։ Առաջին հանդիպումը եղել է Երևանում, հյուրընկալեցինք Արցախի ռեստորանների ղեկավարներին, 5 օրյա այց էին կազմակերպել, նայեցին մենք ոնց ենք մեր աշխատանքը անում, ինձ թվում է դրական կարծիքներ եղավ, անհրաժեշտ փորձը իրենք արդեն նկատեցին, վերցրեցին։ Եվ բացի գլոբալ համագործակցության ծրագրերից նաև շատ ցրտացավ վերաբերմունք ունեք։ Այո, մեր աշխատանքի մեջ դրված է նաև սոցիալական ծրագիր եւ պիտանի լինել մեր քաղաքի, մեր երկրի, պիտանի լինել Արցախի։ Այստեղ ես ուզում եմ ընդգծել, պարոն Երեմյան, որ արցախյան շեշտադրությունը շատ է։ Ինչ առումով է շատ, որովհետեւ հաճախակի այցելելով ձեր ցանկացած նախագիծ, ռեստորանային ցանկացած ցանցում, որտեղ էլ հյուրընկալվենք, ես թերևս ինձ համար նկատում եմ Արցախի համնուհոտը։ Ընդգծվածություն կա, սա ինչով է պայմանավորված, արմատների կանչն է սա, թե մանկության համն է
նաև ինչ-որ առումով ձեզ ուղորդում, առաջնորդում։ Ինքը շատ ավելի խորն է, որտև այս ամեն ինչը ստեղծվել է մի պարզ հանգամանքից։ Ես երբ 2005-2006 թվականին նոր փորձում եմ այս ոլորտը ուսումնասիրել, հասկանալ ոլորտը, այդ ժամանակվանից սկսած ես ինչ էի հանդիպում, էի այն խոսակցություններին, որ հայերը խոհանոց չունեն, ինչ խոհանոց ունեն, Քյաբաբ խորված է իրենց խոհանոցը, կամ հայերը չեն կարող լավ հյուրընկալեն, լավ սպասարկեն, հայերը ավելի հպարտ են, բայց ես մանկությունիցս հիշում եմ, թե մեր տատիկ, պապիկները ոնց են հյուրընկալել մեր հյուրերին, ինչ համեղ ուտեստներ են պատրաստել։ Ես այդ համնահոտը հիշում էի, հիշելով հանդերձ լավ վիրավորում էր, այդ խոսակցությունները ինձ վիրավորում էր, որ ոչ, համ հյուրընկալենք, համ ունենք լավ հին հայկական ուտեստներ, որը այսօր մեր կազմակերպությունը ինչ-որ տեղ վերցրել է իր վրա և վերահանում մեր հին հայկական ուտեստները, և ի պատճառը դա էր, որ դուք ինչ-որ Արցախյան, ինչի՞ չէ Արցախյան, ամնահոտ եք առնում։ Ամեն դեպքում ես կուզեմ նաև պարզել ձեր արմատները դեպի ուր են տանում։ Հայրս ծնվել է Մարտակերտի շրջան Լենդավան գյուղում, 60-ականի վերջ դուրս է եկել է Երևան, ճիշտ է, ես ծնվել եմ Երևանում, բայց մանկության տարիներին Կապկար գյուղի հետ ամիսներով Արցախում հենց Մարտակերտ եղել եմ, մինչև այսօր հիշում եմ այդ դրվագները։ Պարոն Երեմյան, այսպիսի մի ճշմարտություն կա, հարցնում են, որտեղից ես գալիս, մանկությունից։ Հետաքրքիր է ձեր մանկության համը կամ ուտեստը ո՞րն է, որ այսօր էլ արարողակարգային է կամ գուցե իրադարձային օրերին ձեր տոնական սեղաներին է և մատուցում է ու գուցե ավանդույթի է վերածվել, սերնդեսերունդ է փոխանցվում։ Ես որպես այդպիսին չունեմ կոնկրետ ինչ-որ ուտեստ, որ ես շատ սիրում եմ։ Մենք բոլոր ուտեստները իրոք սիրով ենք վերարտադրում, ամեն ուտեստի մեջ մեզ մոտ հոգի կա դրված, ամեն ուտեստի վրա շատ լուրջ աշխատանք ենք անում, որտեվ դա մենք վեր ենք անում մեր հայկական ուտեստ ու մեր համար, թե պատվաբերը և ինչ-որ տեղ ռիսկային է, մենք փորձում ենք ներկայացնենք մեր հայկականը, մեր հին հայկականը, մենք սխալվելու իրավունք որպես այդպիսին չունենք, լինում են բաց թողումներ, եղել են բաց թողումներ, եղել են քիչ ընդունված ուտեստներ, որոնք չեն ընդունվել, բայց մենք այն տիպի աշխատանք ենք տանում ուտեստի վրա, որ այսօրվա քիմքին ենք մոտիկացնում, այո, նախկինում շատ համեմունքներ չեն եղել, այսօր կարողանում ենք դա անել, այսօր փոխում ենք և ունենք արդյունք, մեզ մոտ մեր ռեստորանային ցանցում երևի 50 անուն ուտեստ ունենք, որոնց վերարտադրել ենք, կան որոնք որ մնացել են այսօր աշխատում ենք, կան որ ուղղակի պահում ենք մյուս հետաքրքիր նախագծերում ներառենք։ Պարոն Երեմյան, ինչ ռեստորանային բիզնեսին, ոլորտին վերաբերող հարցերին դառնալը, այդուհանդերձ ես կուզեմ նաև, որ պատմեիք ձեր ընտանեկան տոնական սեղաներին ինչ ճաշատեսակ հիմնականում նախընտրելի։ Բնական է, որ զատկական տոնին այլ բան է մատուցվում, նոր տարուն այլ ուտեստ։ Մեր ընտանիքը շատ հետաքրքիր ավանդույթների համադրության մեջ է եղել, հայրս Արցախից, մայրս Սասունցի է, արդեն հետաքրքիր է, Արագածոտնի մարս Ավանգյուղից, յուրաքանչյուրը ունեցել են իրենց հետաքրքիր ճաշատեսակները, հայրս շատ սիրում էր պատրաստել ու շատ ժամանակ ես ինչի էի հանդիպում, որ հայրս մամայիս ուտեստը չէր հավանում, ինքը իրանն էր առաջարկում ու ինքը իր ձեռքով էր պատրաստում, մայրս ընդդիմանում էր հայրիկիս սարքած ուտեստին, մի մթնոլորտում է մեծացել, որտեղ որ համայնը իրոք ուժեղ է եղել։ Իսկ հետաքրքիր ինչ էր պատրաստում ձեր հայրը, խորոված ոչ, իրպետով ապուր էր սիրում, պատրաստում տարբեր կանաչիներով, ինքը շատ էր գերադասում, ավելի շատ կանաչիներ, քան մսային ուտեստները, իրանք եղել են ծնողները շատ խստապահանջ, երևի դա փոխանցվել է ինձ ու
ես ինչ որտեղ ինձ նայելով տեսնում եմ ծնողների դաստիարակությունը։ Մենք չենք նկատում, թե ոնց են մեզ կրթում, հա՞, բայց հետո ամեն քայլը մեր կյանքում իրականացնելիս տեսնում ենք, որ իրանց ներդրման արդյունքում ենք մենք կարողացել այդ ամեն ինչը ձևավորել ու հասկանալ։ Պարոն Երեմյան, դուք ինչ եք սիրում պատրաստել։ Ակին ժամանակա չեմ պատրաստել, եղել է ժամանակին, ավելի շատ ինչ եմ ես արել, գալիս է մեր բրենդ շեֆին այսօրվա, ասում է ինչով կարող եմ զարմացնել ընտանիքին, եթե ընտանիքում հավաքույթ է եղել։ Ինքը գրում տալիս է ռեցեպտը, ես գնում եմ տուն ու գաղտնի բաղադրատոմսը նայելով պատրաստում եմ, շատ ուրախ եմ ստացվում։ Ես որպես պատրաստող խոհարար կամ խոհանոցում ինձ չեմ տեսնում, չեմ տեսել, բայց արել եմ։ Հանրության համար նաև հետաքրքիր է խոսել ռեստորանային բիզնեսից, և այսօր աշխարհում ընդունված է և շատ հետաքրքիր է պատվաբերը նաև շահութաբեր է լինել ռեստորատոր, թե մեր իրականությունը, հայկական մոդելը այլ է։ Կողքից երևի թե շատ ավելի հեշտ է երևում ու ինքը ավելի թեթև են տեսնում, բայց իրականում ինքը շատ աշխատատար ու մեծ պատասխանատվությամբ աշխատանք է։ Մենք մեզ վրա վերցնում ենք պատասխանատվություն հյուրերին ճիշտ ներկայանալ։ Մենք մեծ պատասխանատվություն ունենք մեր թե քաղաքի հյուրերին և թե քաղաքի բնակիչներին գոհացնել ու նոր մշակույթ մտցնելու առումով, որով տարիներ շարունակ մեր կազմակերպությունը արել է։ Թիմ կրթել, թիմ պահել, մենք վայելում ենք մեր ժամանակը ռեստորանը, բայց այդ վայելքը մատուցելու համար շատ մեծ թիմը աշխատում ու մեծ աշխատանք է տարվում։ Առավոտյան ժամը 7-ին կամ 8-ին մեր գնորդը, որ գնում է, գնումները ռեստորանում ընդունում են, դա անցնում է մի քանի փուլային մշակումներ։ Վերամշակումից հետո արդեն նոր գնում է խոհարարների մոտ։ Խոհարարները իրոք մեծ աշխատանք են կատարում այդ համը ստանալու համար։ Մեզ մոտ մենակ չեն գալիս համեղ ուտելու, չեն գալիս միայն երաժշտություն լսելու, մեզ մոտ գալիս են մթնոլորտի համար, որպիսի վայելեն այդ մթնոլորտը, ու մեր կազմակերպությունում դրված է հետևյալ կանոնը. Հաճախորդը, եթե ծախսում է 1000 դրամ, ինքը պետք է բավականություն ստանա կրկնակի։ Պարոն Երեմյան, իհարկե շատ կարևոր շղթայական հանգամանք նշեցիք, խոհարարից, կազմակերպչից, մինչև մատուցող, բայց ընդունված կարծիք կա, որ բիզնեսը հաջողում է նաև ղեկավարի շնորհի, ռեստորատորի հանգամանքը, դերակատարությունը, ներկայանալի լինելը, նորարար լինելը արդեն պայմանավորում է հաջողությունը։ Կա, դա, բայց սա մի հոգու կատարած աշխատանք չի, սա մեծ թիմը աշխատել ու աշխատում։ Կարևորը ճիշտ թիմ ընտրելն է ու կարևորը ճիշտ ուղղություն ընտրելն է։ Համենայն դեպս մեր անցած ճանապարհը վկայում է, որ թե լավ թիմ ենք ընտրել ու թե ճիշտ ճանապարհ ենք ընտրել, որտեղ ռեստորանային բիզնեսն է, ինքը իր ուղղություններ ունի։ Կարող ենք արագ փող աշխատել կարճաժամկետ, կարող ենք երկար աշխատել, մեկ ասա բիզնեսը, մեկ նպատակը եկամուտ ունենալն է։ Ոնց է քաղաքականությունը ընտրվում, երկար, որը որ մենք ընտրել ենք, այսօր մենք ընտրել ենք այդ ճանապարհը և ունենք հաջողություն։ Ես կարող եմ ասել, որ երկարաժամկետ են երևի ծրագրերը, որովհետև ամեն տարի նոր նախագծեր են հանդես գալիս, Երեմյան Project ներկայացում է Շերեփ, Լավաշ, Պանդոկ Երևան Գետափին, որտեղ այս պահին մենք նստած ենք, ամեն մի նախագիծ իր ձևաչափով, իր բովանդակությամբ որոշակի առանձնահատկություն ունի, թեև մենք տեսնում ենք, որ ընդհանուր գիծ կա այս ամենում, կոնցեպտը ընդհանուր է, այսինքն մշակութային առանձնահատկություն, ինչպես ասում եք, գալ, վայելել, ներկայանալ, և մենք տեսնում ենք այս ամենում, որ թերևս դիտարկելով արտասահմանյան հյուրերի համար, օտարերկրացիների ու նաև ուղղակի հայ հաճախորդների համար էլ գալիս են այցելելու ու սովորական ուտեստը սնուն չէ, ավելին է իսկապես։ Ամեն նախագիծ ունեցել է իր միտքը, միտք պետք է լինի, ինչի համար ենք անում։ Պանդոկ Երևանը ստեղծման օրից ինքը իր միտքը զարգացրել է ու ունենք հաջողություններ, ճանաչելիություն։ Լավաշ ռեստորանը իր գույներով է մտել ու իր միտքը դրված էր հետևյալը,
գյուղից քաղաքի սեղանին։ Այդ միտքը կա, այդ միտքը պահպանվում է, ու ինչ որտեղ դա նաև սոցիալական ծրագիր է։ Դուք համեստորեն եք խոսում այդ մասին, բայց այստեղ շատ ավելի մեծ նշանակության ծրագիր կա։ Գյուղից դեպի սեղան կոնցեպտը եւ ամենակարևորը դա պարենային անվտանգության հարցը առաջին հերթին, դա գյուղի զարգացման ծրագիր է, իհարկե կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագիր եք իրականացնում եւ Հայաստանում առաջիններից եք։ Գյուղական մթերքը շուկայական գներով վերում հասցնում եք, այսինքն սա երկուստեք շահեկան մոդել է եւ համոզված եմ, որ այս մոդելը կարելի է կիրառել Արցախում նաեւ։ Լավաշ ռեստորանը, որ միտքը կար նման ձևով աշխատել, մենք հանդիպեցինք Ավան գյուղի բնակիչների հետ, ներկայացրեցինք մեր ծրագիրը, մարդիկ թերահավատորեն էին մոտիկանում ու վստահություն չկար, պարոն Երեմյան։ Ոչ, այնտեղ մարդիկ կային, որոնք ուսահատվել էին, անգամ ուզում էին գյուղ լքեին։ Մի քանի ամսից նախագիծը արդեն ընթացքի մեջ էր, սկսեցին աշխատել ու հասկանալ, որ սա իրականություն է, որը որ մենք ներկայացրել էինք, որ մենք գյուղից գնելու ենք Երևան քաղաքի գներով ու գնելու ենք այն մթերքները, ինչը որ գյուղը կարողանա արտադրել, անգամ մենք ներկայացրել ենք մթերքների ցանկը, որ ինչի՞ չէ կարող եք սա նոր ստեղծել, հա, ցանել, որ ունենաք, դա տեսնելով, որ իրականությունը մարդիկ այսօր տնտեսություն են զարգացնում այն մարդով, հիասթափված էր այսօր մտածում էի տնտեսությունը մեծացնելու ու գնալով արդյունքը ավելանում է, այն ինչը որ ամիս ամսվա վրա պատկերը փոխվում է։ Մենք աշխատում ենք գյուղի անասնաբուժի հետ, որպեսզի մենք ապահովենք սնունդի անվտանգությունը, այդ ամենը իրոք շատ լավ կազմակերպվում է ու զարգացնում է գյուղին։ Պարոն Երեմյան, իհարկե խոսում եք ոլորտի զարգացման մասին, հաջողությունների մասին, դժվարությունները շրջանցեցինք, բայց ամեն ինչ այսքան փայլուն ու շքեղ չէ, տարիների ժամանակի երազանքի ճանապար է սա, և իհարկե հետաքրքիր է, թե ձեր երազանքը երբ արդեն սկսում էր դառնալ շոշափելի կամ պարզապես երազում եք, այսպեսի ճանապար եք ձեզ համար նախանշում, առհասարակ ինչու դարձաք ռեստորատոր, սա մի փոքրիկ այս մեր հարցազրույցը սկսնակների համար հրաշալի ձեռնարկ կարող է լինել հավատալ երազանքին։ Անդ ունեցել եմ պատմել, թե որտեղից եմ սկսել իմ գործունեությունը, ես սկսել եմ մեկ կրպակից, տեսնելով ոլորտում խնդիրները, ես էլ որպես հաճախորդ այն ժամանակ այցելում էի ռեստորաններ ու հասկանում էի, ինչքան անելիքներ կա այս ոլորտում։ Եվ այդ թվերին միշտ խնդիր կար, որ Հայաստանում գործ անելը շատ դժվար է, գրեթե անանարին, դժգոհություններ քաղաքից, ամեն անհաջողություն կապել քաղաքին, դա իմ համար անընդունելի է։ Այդ պատճառով հենց անունը ծնվեց, Պանդոկ Երևան ու իր կարգախոսը, որ մենք սիրում ենք Երևանը։ Դա է շարժել, որ մենք կարողացել ենք տեսնել խնդիրները, լուծել այդ խնդիրները ու այս ոլորտը ինչ որտեղ բերել էլ ավելի հետաքրքիր դաշտ։ Գուցե ժամանակները կամուրջող ինչ որ նոր նախագիծ է Գետափին Պանդոկ Երևանը, որովհետև մեր մշակութային առանձնահատկություններով հանդերձ պատմություն է ակունքում։ Հայկե Բել շոու, ավանդական մեր հայկական խոհանոց, այցելելով ենք հասկանում ենք, որ հայկական հյուրասիրությունը իր ժանրային բոլոր առանձնահատկություններով լեգենդի ժանրից չէ, այլ իրականություն է։ Այս նախաձեռնությունը, այս նախագիծը ինչ է ձեզ համար։ Այս նախագծի մեջ մեկ այլ գաղափար ենք դրել, մենք միշտ խոսում ենք գաստրոտուրիզմի մասին, հա, որը որ այսօր իրոք ակտուալ է մեր քաղաքում, բայց գաստրոտուր անելը Երևան քաղաքում ու քաղաքի կենտրոնում ես փնտրում էի ոնց անենք, ու այս տարածքը Պանդոկ Երևան Գետափին դա հնարավորություն է տալիս մեր քաղաքի հյուրերին այստեղ կարողանան գաստրոտուր անել, հարմարեցված է բոլոր պայմանները, որպեսզի հյուրը կարողանա թե լավաշ թխի, թե ունենք առանձին խոհանոց, որտեղ որ կարողանան իրենց աղցանները պատրաստեն, երեկոյան էլ կարողանում են վայելեն ներկայացումը Հայկերբել։
պրոջեկտի նախագծերը գործող օրինակ են, որ կարելի է հաղթահարել դժվարությունները, պետք է հավատալ երազանքին եւ լինել մրցակից։ Գաստրոտուրիզմի մասին խոսելով, իհարկե այսօր ճամփորդական տուրեր են կազմակերպում ամբողջ աշխարհում, հյուրերը գալիս են, գնում են, պարոն Երեմյան, հետաքրքիր է, այ փառատոններ մեզանում արդեն կազմակերպում են սննդի հետ կապված, տարբեր ճաշատեսակների, դուք ինչպիսի մասնակցություն ունեք այս ամենում, արտագնաներ գնա մասնակցությունը ինչպիսին է? Գործով են կարողանում այդ ապացուցել, տարբեր առիթներ են լինում, որ լսում ենք ու ինչ-որ տեղ կարողանում ենք մեր վրա զարմանանք։ Ընկերներից էին պատմում, որ հայտնի պորտուգալացի հյուր ունեին, օդանավական դիմավորելով պորտուգալացին գրպանոյի թուղթ է հանում, ընկերոջս տալիս, ասում է խնդրում եմ ինձ այս ռեստորանի մասին ինքան եմ պատմել, ես ուզում եմ այնտեղ լինեմ, եթե կարելի է ինձ տարեք այնտեղ։ Ասում է թուղթը բացեցի, գրված էր ձեր կազմակերպության անունը՝ Պանդոկ Երևան, քաղաքի հյուրերի մեծ մասը իրոք այցելում են այս ռեստորաններ։ Մենք մեր աշխատանքն ենք անում ու մեր ամեն մի հյուր մենք հասկանում ենք ինչ մեծ պատասխանատվություն է ռեստորանի մասին դրական կարծիք են կազմում, դա կազմում է Երևան քաղաքի մասին եւ դա կազմում է մեր երկրի մասին։ Ինչու են իմ հարցադրումները այսքան մանրագրկիտ, որովհետեւ ուզում եմ, որ Արցախում էլ այս ոլորտը հաջողի եւ իհարկե նախաձեռնությունները իսկապես բազում են, դուք ամեստորեն լռում եք 40 մետր գաթայի մասին, դա նաեւ մեր արժեքային ուտեստներից է, երբ ամբողջ աշխարհում կամ Հարևան պետությունը այսօր երբ փորձում է ամեն բան սեփական աշնորել, թերևս խոհանոցը մասնավորեցնենք այս պարագային, կարծում եմ գործը հայրենասիրությունը օրինակով։ Այո։ Մեկ բառով հաստատեցիք։ Եվ պարոն Երեմյան, Երևան 2800 ամյակ, այս շրջանակներում երևանյան ձեր մանկության համը, հոտը ո՞րն է։ Շատ համեր կան, որոնք ուղղորդում են ինձ։ Տատիկս, որ գալիս էր մեր տուն, բրդուճ էր սարքում, լավաշը, կարակը, ընկույզը եւ մեղրով, ու ամբողջ օրը իմ սովը հագեցնում էր։ Նման բաներ մենք ունենք արդեն մեր մենյուում, որը այսօր մատուցվում է։ Պարոն Երեմյան, իհարկե մենք երկար կարող ենք խոսել այս ոլորտի գաստրոնոմիական շատ ու շատ հարցերի մասին, բայց հետաքրքիր է, գաստրոնոմիական շոկ լավի մաստով վերջին անգամ երբ եք ապրել ամենաթարմ հիշողությունը։ Ես գիտեմ, որ դուք նաև ճամփորդում եք գործի բերումով, համադրելու, լավագույն փորձ նաև ներդնելու, այն որ ինչ-որ ուտեստ կամ ինչ-որ աղան, ինչ-որ մի բան փորձել եք ու ձեր քիմքին շատ հաճո էր։ 2014 թվականին մենք ուզում էինք Մոսկվայում նախագիծ անենք, մեր հայկական խոհանոցը ներկայացնենք Մոսկվայում նաև, որը ինչ-ինչ պատճառներով չստացվեց, բայց ես այնտեղ ապրելով ինձ հարմար ռեստորան կա, որտեղ հաճախ այցելում էի, այնտեղ միլֆեյ կար, ես ամեն անգամ համտեսելով ասում էի, սա պետք է լինի նաև Երևանում ու մեր քաղաքի բնակիչները սա պետք է վայելեն, որ իմ համար շատ թե համեղ է, թե հետաքրքիր է։ Շատ չարչարվելուց հետո մենք ունեցանք այդ միլֆեյ լավաշ ռեստորանը։ Իսկ Արցախյան խոհանոցից վերջին այցելության ժամանակ ինչ որ ուտեստ կամ նախաճաշ կամ հյութ, ինչ որ բան ձեզ գերեց։ Մենք ունենք մտքեր, որոնք որ պետք է իրականացնենք, որոնք որ պետք է մշակենք հենց Արցախից վերցված, բայց ժինգյալով հացը դա անմասն է ու Արցախի համերին մոտիկ կարողանում ենք մենք պատրաստենք ու դա մատուցվում է լավաշում։ Պարոն Երեմյան, շատ առանձնահատուկ ու շատ խնդրու առարկա հարց է սա, որովհետեւ մենք խոսում ենք թիմային աշխատանքի, ոլորտի կայացման, դժվարությունների, հաջողությունների մասին, բայց հայկական այդ խոհանոցի, ռեստորանների այսօր արդեն ձևավորված էսթետիկական կողմին դառնանք, ինչը կառանձնացնեք եւ ինչ կկարևորեիք։ Շատ մեծ տարբերություն կա այսօրվա հաճախորդներով, ովքեր հաճախում են ու 2006 թվականին։ Հիմնականում տղամարդիկ էին գալիս ռեստորան ու բարձր խոսալով, աղմակելով։ Մենք այդ մասով էլ իրոք շատ լուրջ աշխատանք ենք կատարել։ Մենք միջավայր ենք ստեղծել, որտեղ որ հնարավոր է ընտանիքներով գալ, երեխաներով գան, մեծ բավականություն ենք ստանում, երբ որ տեսնում ենք ընկերուիններով են հավաքված, հա, տատիկներով են հավաքված, ինչ որ առիթ են նշում։ Պարոն Երեմյան, ամբողջացնելով մեր զրույցը, ես կուզենայի ինչ որ խորհուրդ մասնագիտական սկսնակների համար, որ կարևոր է համարում որպես ստարտափ,
ուղորդիչ խոսք։ Կարևոր է ճիշտ երազել, կարևոր է ճիշտ նպատակներ դնել ու գնալ իր նպատակների հետևից։ Բնակավարին կարևոր գործոններից է լավ թիմ ունենալը։ Մենք 2010 թվականից մեր բրենդ շեֆի հետ միշտ երազում ենք, որ լինի ռեստորան, որտեղ որ բաց խոհանոց լինի ու այն խոհարարները, ովքեր իրոք շատ գեղեցիկ ու շատ մեծ աշխատանք են կատարում այդ համը ստանալու համար, իրենք միշտ ետնաբեմում են լինում ու չեն երևում։ Մենք դրա մասին շուրջ 7 տարի երազել ենք, այսօր իրականացրել ենք։ Ճիշտ երազել ամենակարևորը, լավ թիմ ունենալ ու ճիշտ երազել։ Հրաշալի ձևակերպում էր և հրաշալի ամբողջացում մեր զրույցի համար։ Շնորհակալություն պարոն Երեմյան համագործակցության համար։ Իհարկե մեր հարցազրույցը այդ համագործակցության ծրագրի շրջանակներում էր, որը նպատակաուղված է ոլորտի զարգացմանը, հատկապես Արցախում։ Եվ հերթական քայլերի մասին դե իհարկե մենք արդեն կպատմենք մեր հեռուստադիտողներին գործնական քայլերի պարագային։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Դե ինչ, բարեկամներ, այսօրվա համար այսքանը, Արցախի հանրային եթերում մենքներ։